Հայկական տարբեր տարազներով այս երեխաները Փարիզի հայկական դպրոցի աշակերտներն են։ Հայրենիքում առաջին անգամ են հայերեն էլ լավ չեն խոսում, բայց ասում են այս տարազներով հարմարավետ են զգում։ Ինձ ավելի իմ արմատներին մոտիկ եմ զգում, երբ որ հետո որ պարում եմ այս տարազներով տեսնում եմ, դուրս է գալիս։ Առաջին անգամ Հայաստան գուկամ եւ շատ սիրեցի Հայաստանը։ Ինձ համար կարևոր է, որ տեսնենք մեր ազգը, մեր ազգումը ինչ հայլում, ինչպես է ացնում։ Հին հայկական նվագարաններ, ազգագրական պարեր, գորգագործություն ու ձվանկարչություն։ Հայրենիքից հեռու ապրող հայ երեխաներին տերյան մշակութային կենտրոնում ամեն ինչն է հետաքրքիր։ Պարի շարժումները լավ չգիտեն, բայց երաժշտությունը ստիպում է միանալ պտույտին ու առաջին անգամ հայկական պար պարել։ Եթե օդար հողին վրա հայց պատմությունը տասավանդես կիրկերի միջոցով գամալ դեդրակների ուղղությամբ կամ քերականությամբ, ուրիշ է, որ հողի վրա կաս եւ շնչես։ Հայկական մշակույթին ծանոթանալու համար ֆրանսահայ երեխաները դեռ 10 օր ունեն։ Նախատեսվում է, որ կայցելեն նաեւ ծիծեռնակաբերդ ու մշակույթի օջախներ։ Սուզան Չիչակյան, Վահե Եղիազարյան, ժամը լրատվական։